մենք ինչ արել։ Ժողովուրդ ենք, ընդամենն ուզում ենք այս քարից հաց քամենք, որ մեր ինքնությունը պահենք, էդ ա մեր ուզածը, ուրիշ ոչ մի բան։ Էն թեզերը, որ պետականություն հազիվ ենք պահում, դես դեն, դրանք լրիվ մեռած թեզեր են, որովհետև մեր պետականությունը կա, լինելու ա ու միշտ ա լինելու։ Մենք պետք ա ոչ թե այսօր տանք, որպեսզի պատերազմ չլի, ըստ ձեզ անվտանգ ես ինձ չզգամ, այլ պիտի զարգանանք, հզորանանք, ունենանք մեր տեղը այս պետության, այս հողագնդի վրա, որպեսզի ռիսկ չանեն մեր հետ, նույնիսկ խոսք փոխանակեն պատերազմի լեզվով, որպեսզի մենք եւ դուք լինենք անվտանգ։ Ես 21 թվին էի մտածում, էն ինչ մտածում եմ հիմի, բայց եղավ էն, ինչը պիտի չլիներ։ Հիմա պիտի ուղղակի այն 1.5 միլիոն վարչապետը, այն չտուրգանվող հայ ազգը, նու տենց մի քանի բաներ հիմա լրիվ չեմ հիշում, տենց այդ տիպի ժողովուրդը պիտի շանս ձեռնադրվի, որպեսզի կարողանան իրանց խոսքը ասեն։ Բաժանորդագրվեք Արմատ Մեդիայի ալիքներին YouTube-ում, Facebook-ում, Instagram-ում և Telegram-ում։